Ադրբեջանը շարունակում է վերացնել հայկական հետքն Արցախի օկուպացված տարածքներում։ Վար օրինակներից Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենապրկիչ Նուդիական, իսկ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին ռուսական ներկայացնելու փորձերն են։ Ստեփանակերտի մայրտաճարի հոգևոր հովիվ նահազանգում է։ Պետք է վերջ տալ ադրբեջանական դիմակահանդեսին։ Ընտրել են մի խումբ ինչ-որ մարդկանց, անհասկանալի, որոնց անվանում են ուդիներ, ինչ-որ մարդկանց հոգևորականի զգեստ են հակցել, ինչու եմ ասում զգեստը պարզապես հակցել է, որովհետև այդ մարդիկ որևէ տեղ հոգևոր կոչում չեն ստացել, չեն ձեռնադրվել և քրիստոնեական եկեղեցու ավանդույթների հետ ընդհանրապես կապ չունեն, և այսպես դիմակահանդես են կազմակերպում, ադիվանք են տանում, ծիծեռնավանք են տանում։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի միգրացիայի փախստականների և տեղանված անձանց հարցերի հատուկ զեկուցող Փոլ Գավանի հետ առցանց հանդիպանը Ներսես Քահանասարյանը հիշեցրել է, ինչը հնարավոր չէ քանդել Ադրբեջանը ոչ հայկական է ներկայացնում։ Հենց ուդի ժողովուրդը ինքն է պիտի ընդվզի սրադում, որովհետև սա վիրավորական իրենց օգտագործում են ինչ-որ աղվանական եկեղեցու անվան տակ։ Շուշիում ու դիներ չեն ապրել, ասում է հուշարձանագետ Սլավա Սարգսյանը և մեջբերում 1897 թվականի համառուսաստանյան առաջին մարտահամարի տվյալները։ Փաստորեն այդ ժամանակ ուրեմն ապրում էր 14444 բնակության առումով ասա բնակությամբ հայ, 10268-262 մահմեդական։ Եվ այնտեղ ուդիներ ընդհանրապես չկան այդ ցանկում մարդամարի տվյալներով, սա առաջին մարդամարի տվյալներն է, բայց այնինչ քաղաքականությունը այնպես է տարվում կախամտածված, որ վերածվեն նույնիսկ հայկական հետքը, որ ընդհանրապես այնտեղ հայկական եկեցի ընդհանրապես չի էլ եղել։ Ղարաբաղյան հակամարտության հումանիտար հետևանքների հարցերի զեկուցողը հետաքրքրվել է պատերազմից տուժած և տեղանված արցախցիների խնդիրներով։ Սարյան ընտանիքը Բաքվի հայկական ջարդերից փրկվել ու հաստատվել էր Շուշիում։ Սամվելը 2016-ի քարորիայում վիրավորվել, իսկ 44-օրյա պատերազմում կորցրել է ոտքը։ Պրոթեզավորումից հետո կրկին քայլում է։ Փորձում ենք ավելի ինտեգրվել և այդ հիմնական այդ խաղերի մրցույթների ժամանակ փորձում ենք ինտեգրվել հասարակության մեջ և հաշմանդամությունը ընդունել որպես յուրահատկություն։ Փոլ Գավանի եթերավար քննարկմանը արցախցիները կոչ են արել առաջին հերթին քայլեր ձեռնարկել հայ գերիների անհապաղ վերադարձի ուղղությամբ, ինչի պարտավորությունն Ադրբեջանը ստանձնել է նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրով։ Գավանը ԵԽԽՎ-ում զեկույցով հանդես կգա սեպտեմբերին։ Նարեկ Սահակյան, Դավիթ Հարությունյան, Լուրեր, Արցախ։